Հարգելի գործընկերներ, քանի որ գիտեք, որ իրավաբանական խորհրդատվություն, փաստաբանական օգնություն, մեր հանրապետությունում հիմնականում սոցիալապես անապահով խավերի հետ կապված է դրվում հանրային պաշտպանի գրասենյակի կողմից, մենք բազմաթիվ մեր գործընկերներից դիմումներ ենք ստացել, որոնք խնդրել են, որ իրավաբանական գործունեություն, տնտեսական գործունեություն ծավալելու ընթացքում հաճախ ունենում են խնդիրներ մեր ներքին օրենքների չիմացության իմաստով, հատկապես շատ էին դիմումները ԵԱՏՄ-ից, և մենք, որպիսի կարողանանք օգտակար լինել մեր գործընկերներին, մեր քաղաքացիներին, փորձեցինք այս նախագծով նման ձևակերպում անել, որը քննարկման ընթացքում կառավարությունում հատկապես բազմապիսի առաջարկներ արվեցին, մասնավորապես նշվում էր, որ ինչու եք միայն ԵԱՏՄ-ի համար խնդիրը դիտարկում, որը մեր համար ընդունելի է, այո, պետք է բոլորին հավասար հնարավորություններ տան, և նշվում էր հատկապես, որ 50 միլիոնի շեմը բարձր է, բայց մենք 50 միլիոնը վերցրել ենք ավելի շատ ԵԱՏՄ-ը մեր գործընկերների խնդրանքով, որտև ԵԱՏՄ-ում Ռուսաստանում փոքր բիզնեսը մինչև 50 միլիոնն է ձևակերպված, այս իմաստով մենք փոփոխություններ կատարեցինք և հիմա ձեզ փոփոխված տարբերակն ենք ներկայացնում, մասնավորապես մենք գերադասցինք մեր քաղաքացիների շահերը առավել հաշվի առնելով, շեմը դարձնել 24 միլիոն, այսինքն միկրոբիզնեսի, ընտանեկան բիզնեսի հնարավորության սահմանին, գիտեք, որ մենք ինքներս ընդունել ենք օրենք, որ մինչև 24 միլիոն շրջանառության դեպքում ընտանեկան բիզնես որպես ձևակերպելիս հարկերից ազատվում են մեր քաղաքացիները, այս իմաստով մենք շեմ իջեցրեցինք մինչև 24 միլիոն և շատ կարևորում ենք մեր համակարգախոսների հատկապես, բնականաբար դա վերաբերում է նաև ոչ ռեզիդենտ քաղաքացիներին, որպիսի կարողանանք այդ շահերը սպասարկել։ Ինչու՞մն է խնդիրը։ Պատկերացրեք 24 միլիոն շրջանառություն ունեցող ընտանեկան բիզնեսը, որը ամիսը 2 միլիոն շրջանառություն ունի, այսինքն օրեկան 65,000 դրամի չափով։ Եթե նույնիսկ դիտարկենք, որ նա 10% շահութաբերությամբ պետք է աշխատի, ունենում ենք 6,500 դրամ օրեկան եկամուտ։ Այսինքն ամիսը ոչ ավել, քան 200,000 դրամի եկամուտ ունեցող ձեռնարկատիրությամբ միկրոբիզնեսով զբաղվող քաղաքացիներին մենք չենք օգնում փաստաբանական ծառայությամբ, և գիտենք, որ եթե որևէ հարց են ունենում դատարանում, իրենք պետք է առնվազն միջին հաշվով 300-400,000 դրամի սահմաններում կարողանան փաստաբանին վճարել, որպեսզի իրենց շահերը սպասարկեն։ Այս իմաստով, չունենալով նման հնարավորություն, մենք կարծում ենք, որ մենք միկրոբիզնեսին տալով առավելություն չենք ապահում պաշտպանությամբ։ Հետևաբար, մենք խնդիր ենք դրել, որպեսզի հանրային պաշտպան գրասենյակի, եթե չի բավարարում պաշտպանների թիվը, ավելացնել և կարողանալ սպասարկել նաև այս խմբի շահերը, որովհետև եթե տալիս ես հնարավորություն, նաև պետք է պաշտպանես այդ հնարավորության իրացումը։ Այս իմաստով, քանի որ սա ամբողջովին փոփոխված է այն նախագծից, որը մենք ներկայացրել ենք կառավարություն, կարծում եմ, որ և ցանկանում եմ, որպեսզի մենք համատեղ քննարկենք, միասին որոշում կայացնենք, սրանով իսկ ապահովելով միկրոբիզնեսի պաշտպանված լինելու փաստը Հայաստանի Հանրապետությունում։ Այսքանը հոդվածների փոփոխությունները արդեն արված են, ես առաջարկել եմ իմ օգնականը, շուտով կբաժանի փոփոխված տարբերակը, և խնդրում եմ քննարկել այս հարցը։ Այսինքն, պարոն Բակրատյան, մենք հիմա դուք նոր տարբերակ եք բերել, որը չի գնացել կառավարություն, որտեղ կառավարությունը ձեր տարբերակին տվել է բացակայ։ Այո, 50 միլիոն իրենց տարբերակը, 50 միլիոնը բարձրային համարում։ Այո, մենք հիմա նախ կառավարություն ներկայացվածը ոչ ռեզիդենտներն էր ներկայացնում, հիմա մենք ռեզիդենտներին նույնպես ներգրավեցինք և շեմ իջացրեցինք 24 միլիոն։ Հարցեր կան, խնդրեմ, պարոն։